Ես փորձում էի, որ այսօր վերսերդողությունով հորդանանը մտնենք, բայց չենք հասցնի այսօրվա մեջ. Հորդանանի մտնելը կթողենք գալ անգամ գարսերդողության մեջ. Այսօր կխոսենք Ռախաբի մասին, այսօր կխոսենք, թե ինչպես 52 լրտեսներ ուղարկեց, որպեսի Երիքով քաղաքը լրտեսեն, որովհետև իրենք նախապատրաստվում էին ճանապարհ անցնել, հորդանանը անցնեն և Երիքովը գրավեն։ Անցյալ մեր սերտողության մեջ մենք տեսանք Հեսուի առաջնորդության մասին, որ Տերը նրա հետ էր և ինչպես որ Մովսեսի հետ էր, այնպես էլ Հեսուի հետ էր, և Աստված խոստացել էր երկիրը, այսինքն Քանանի երկիրը, որ բարի երկիր էր կոչվում, որպես ժառանգություն դար Իսրայելի որդիներին, որովհետև այս խոստումը դեռ արդեն Աբրահամից սկսված Աստված խոստացել էր, որ իրեն պիտի տա։ Մենք անցյալում այդ մասին խոսեցինք։ Նաև ասաց, որ Հեսուին ասաց, ուր որ լինես, ուր որ գնաս, ես քեզի հետ պիտի լինեմ։ Եվ պատվիրեց ասելով, զորացիր և քաջասիրտ եղիր։ Այսինքն չվախենաս, չզարհուրես, քաջ եղիր։ Այսինքն չվախենաս հավատքով կյանքը ապրելու, չվախենաս երկիրը ժառանգելուց, որովհետև այս խոստումը քեզի եմ տվել։ Եկընթերցենք մի քանի համարներ, Հեսուա գրքի երկրորդ գլխից առաջին 11 համարները ընթերցենք, և ընթացքում մի քանի համարներ կշարունակենք 11-րդ համարից սկսյալ։ Ուրեմ Հեսու երկրորդ գլուխ առաջին 11 համարները։ Հեսուն նավեի որդին Սատիմից երկու մարդ ուղարկեց գաղտնաբար երկիրը լրտեսելու համար և ասաց. «Գնացեք տեսեք այդ երկիրը ու Երիքովը»։ Նրանք գնացին և Ռախաբ անունով մի պոռնիկ կնոջ տուն մտնելով այնտեղ գիշերեցին։ Եվ Երիքովի թագավորին դուր տրվեց ասելով, «Ահա այս գիշեր Իսրայելի որդիներից մարդիկ են եկել երկիրը լրտեսելու համար»։ Երիքովի թագավորը Ռախաբի մոտ մարդ ուղարկեց ասելով, «Դուրս բեր քեզ մոտ եկած մարդկանց, քանի որ նրանք եկել են այս ամբողջ երկիրը լրտեսելու»։ Իսկ գինը ընդունեց այս երկու մարդկանց, թաքցրեց և այսպես ասաց, «Ինձ մոտ մարդիկ եկան, բայց չիմացա, թե որտեղից են եկել, և մոտավորապես դարպասները փակվելու ժամանակ մթանը այդ մարդիկ դուրս եկան, չգիտեմ, թե ուր գնացին, շտապեցեք նրանց հետևից, որ հասնեք»։ Իսկ ինքը տանիք էր բարձրացրել նրանց և պահել տանիքին դիզված վուշի ցողունների մեջ, ուստի մարդիկ միջև հորդանանի գետանցքները գնացին, նրանց ետևից, երբ նրանց հետապնդողները դուրս եկան, անմիջապես դարպասները փակվեցին, և լրտեսները դեռ չէին պարկել, երբ կինը բարձացավ տանիք, և նրանց ասաց, «Ես գիտեմ, որ Տերը այս երկիրը ձեզ տվեց, ու ձեր սարսափը ընկավ մեզ վրա, ու ձեր պատճառով այս երկրի բնակիչների սրտերը հալվեցին, քանի որ մենք լսեցինք, թե ինչպես Տերը ձեր Եգիպտոսից դուրս գալու ժամանակ կարմիր ծովի ջրերը ցամաքեցրեց ձեր առջև, և նաև թե դուք ինչ արեցիք Հորդանանի մյուս կողմում բնակվող ամորացիների երկու թագավորներին, Սեհոնին և Օվգին, որոնց ամբողջովին բնաջնջեցիք»։ Ուստի այս ամենը լսած լինելով սրտներս հալվեց, ու ձեզանից վախենալով ոչ մեկի վրա քաջություն չմնաց, քանի որ Տերը ձեր Աստվածը վերևում երկնքի մեջ և ցածը երկրի վրա միայն ինքն է Աստված։ Մենք կկարդանք էլի մի քանի համարներ, բայց այստեղ եկեք կանգ առնենք, տեսնում ենք երկու լրտեսները, որ հավատարմորեն հնազանդվեցին Հեսուի հրամանին եկան լրտեսելու և եկան այս ամբարոյական կնոջ պոռնիկ Ռախաբի տունը բարձացան։ Ինչպես եղավ, որ այս լրտեսների մասին իմացան և թագավորը անմիջապես ոստիկաններին հրամայեց, զինվորներին հրամայեց, որ պիսի գնան Ռախաբի տունը և հարցնեն նրան։ Հետևս պատճառը այն էր, որ մոտավորապես հասկացել էին, որ լրտեսները շատ չէին մտել քաղաքի ներսը, քանի որ Ռախաբի տունը Պարիսպի հենց մեջն էր, Պարիսպի վրա և Պարիսպի մեջ էր, և անմիջապես մարդիկ ուղարկեցին Ռախաբի մոտ, բայց Ռախաբը չասեց, չմատնեց պատգամավորներին և թաքցրեց նրանց իր տանիքի մեջ։ Ինչպես իմացան, որ լրտեսներ են մտել։ Շատ հավանաբար լրտեսները, քանի որ հրյա էին
եւ երիքովցիների նման չէին հակնված, միգուցե հակուկապից ճանաչած լինեին եւ ենթադրեին, որ լրտեսներ են, քանի որ նրանց մեջ արդեն վախը, սարսափը իրենց մեջ էր, ամբողջ քաղաքի բնակիչները վախից գրված է սրտները հալվել էին, վախեցած էին։ Եվ տեսնում ենք Ռահաբի հավատքը այստեղ, ինքը անբարոյական կին էր, ճանաչված նշանավոր էր քաղաքի մեջ, իրեն բոլորը ճանաչում էին, բայց այս ամբողջ քաղաքի մեջ ինքը փրկվեց եւ իր հայրական տունը փրկվեցին եւ իր հավատքը գործնականում ցուցաբերեց։ Ամբողջ քաղաքում զարմանալի է, որ երկու լրտեսները այս ամբարո կնոջ տունը մտան։ Եթե հարցնեք, թե ինչպես պատահեց, որ այս ամբարոյական կնոջ տունը մտան, ոչ ոք չգիտի պատասխանը, բայց զարմանալի է, այս կնոջ տունը մտան։ Աստված արդեն նրա սիրտը պատրաստել էր եւ արդեն երևաց Ռահաբի գործերից, որ ինքը հավատացել էր, քանի որ ինքը իր հավատքը գործերով ապացուցեց։ Եվ այդ մասին կարդում ենք Հակոբու թղթերի մեջ նոր կտակարանում, երկրորդ գլուխ 25 համարում, որտեղ Հակոբոս առաքյալը հավատքի գործերն է ավելի շեշտադրում, որ ոչ միայն հավատք, այլ գործեր, որովհետև եթե գործ չկա հավատքի հետ, այդ հավատքը պարապ հավատք է, արդյունք չունի այդ հավատքը, եթե հավատքը իր հետ գործ չունենա, եւ օրինակ է բերում մի քանի հերոսների, այդ թվում նաեւ Պոռնիկ Ռահաբի օրինակն է բերում, որ ասում է, հիշեք Ռահաբին, որ հավատքով, իր հավատքը գործերով արդարացավ։ Իրականում Աստված արդեն ծրագիր ուներ Ռահաբի հետ, սիրելիներ, հետաքրքիր է, հենց Ռահաբի, հենց այդ անբարո կնոջ տունը մարդիկ եկան, որովհետեւ Ռահաբը հավատաց Իսրայելի Տեր Աստծուն, որովհետև հենց ինքը այդ մասին վկայեց։ Մենք կարդացինք Հեսվա 2-րդ գլուխ 11 խոսքում, մեր ընթերցված վերջին համարը, նայեցեք, նորից հիշենք, գրված է. «Ոչ մեկի վրա քաջություն չմնաց, այսինքն երիքովցիները վախեցած էին, քանի որ Տերը, ձեր Աստվածը, ասում է Ռահաբը, վերևում երկնքի մեջ, եւ ցածը երկրի վրա միայն ինքն է Աստված»։ Այսինքն իր խոսքի դավանությունը, իր հավատքն ենք տեսնում, որ ինքը դավանեց Աստծուն, հավատում էր Աստծուն։ Եվ կրկին 2-րդ գլուխ 21 համար, «Կին ասաց, թող ձեր ասացի պես լինի, ուղարկեց նրանց, եւ նրանք գնացին, այն կարմիր պարանը կապեցին»։ Այստեղ տեսնում ենք, որ ինչպես լրտեսների հետ պայմանի եկավ Ռահաբը, որ պետք էր իր տանից կարմիր պարանը թողեր, որպես նշան, որ քաղաքը գրավելու ժամանակ այդ պարանով ինքը եւ իր տունը փրկվեն, այսինքն ինքը հավատացած էր, որ Աստված իր տունը պիտի փրկի Իսրայելի որդիների միջոցով։ Համեմատենք Եբրայեցի 11-րդ գլուխ 31 համարում, դարձյալ այստեղ հավատքի հերոսների շարքում, Եբրայեցի 11:31, դարձյալ Եբրայեցի գրքի հեղինակը հիշում է Ռահաբին, որ հավատքով արդարացավ, հավատքով փրկվեց, եւ հավատքի հերոսների ցանկի մեջ է նրա անունը գրված։ Կարծես, սիրելիներ, եւ այդպես եմ ես հավատում, որ այս երկու լրտեսները հատուկ Ռահաբի համար էին եկել։ Հատուկ Ռահաբի համար էին եկել, որովհետեւ իրենց Աստծո խոսքը խոսացվեց։ Այս տան մեջ լսեցին այս Իսրայելի որդիների, այս երկու վկաների վկայությունը, եւ պայման կապեցին նրանց հետ, որպեսզի ազատագրվեն եւ փրկվեն, եւ մահվան չդատապարտվեն, ինչպես բոլոր երիքովցիները։ Գիտեք, Աստված հատուկ այդպես է անում։ Հիշենք Տեր Հիսուսի առաքելության օրերը, հիշում եք դեպքը Սամարացի կնոջ, երբ որ միտումնավոր Տեր Հիսուսը գրված է, որ Սամարիայի միջով անցավ։ Ինչու Սամարիայի միջով անցավ? Մինչդեռ հրեաները սամարացիների հետ հաշ չէին, լավ հարաբերություն չունեին, բայց որոշեց Սամարիայի միջով անցնել, Սամարացի կնոջ պատճառով, որպեսի Աստծո խոսքը լսեր, որպեսի իր սիրտը բացեր Տիրոջ առաջ։ Երբ որ Տեր Հիսուսը Երիքովով էր անցնում, հիշենք մաքսավոր Զաքյոսը, Զաքյոսի տունը մտավ ամբողջ Երիքովի մեջ, Զաքյոսի համար անցավ։ Հիշեք ձեր պարագան, մեր պարագան հիշենք, ինչպես եղավ, որ Աստված մեզ այցելեց, մենք էլ մի օր մեր սիրտը բացեցինք Տիրոջ առաջ, հավատքով ապաշխարությամբ դեպի Տիրոջը դարձանք, որովհետև Տերը այցելում է մեզի, սիրելիներ, Տերը այցելում է իր ընտրյալ զավակներին։ Հավատք եւ գործ։
Այս պատմության մեջ հստակ տեսնում ենք այդ մասին եւ նոր կտակարանում էլ Հակոբու թղթերում արձանագրված է Ռահաբի հավատքը, որ գործերով հաստատվեց։ Ես ուզում եմ ընթերցել այդ համարը Հակոբու երկրորդ գլուխ 25 համար։ Նույնպես էլ Պոռնիկ Ռահաբը չէ որ գործերով արդարացավ, երբ ներս առավ պատգամավորներին եւ ուրիշ ճանապարհով արձակեց նրանց։ Ուրեմն ինչպես մարմինն է առանց հոգու մեռած, նույնպես եւ հավատն է մեռած առանց գործերի։ Նայեցեք, կարևոր է նկատի առնենք, որ հավատքը արտահայտվում է կամ իրական է դառնում, կենթանի է դառնում հավատքը, երբ որ գործ ունի իր հետ։ Եթե հավատքը գործ չկա, հավատքը իր հետ գործ չունի, այդ հավատքը պարապ հավատք է, մեռած հավատք է։ Հիշեք գործ կարակելոց գրքում 16-րդ գլխում այն Ֆիլիպեի բանտապետի օրինակը, երբ որ բանտից դուրս եկան եւ բանտապետը իր տուն տարավ, խնամք տարավ նրանց, հիշում եք, հավատաց ինքը եւ իր ամբողջ տունը եւ նրանք մկրտվեցին, գրված է, եւ բանտապետը ինչ արեց, առաքյալների ոտքերը լվաց, վերքերը դարման դրեց, խնամք տարավ նրանց համար եւ իր ամբողջ տունը մկրտվեց, կարդում ենք։ Հավատքը գործերով արտահայտեց։ Գործ կարակելոս 16-րդ գլուխ 32-ից 34-րդ համարում կարող ենք կարդալ։ Կամ Սույն գլխի Գործ կարակելոս 16-րդ գլխում հանդիպում ենք Տիրանավաճառ Լիդիային, ով կերպասի կտորի գործ էր անում, բիզնես սկիներ։ Սա լսեց առաքյալների խոսքը եւ Տերը նրա սիրտը բացեց, գրված է, եւ ինքը հավատաց, դեպի Աստված դարձավ եւ մկրտվեցին ինքը եւ իր տունը, գրված է, եւ առաքյալներին ստիպելով տարավ իր տունը, ասեց. Եթե դուք ինձի Տիրոջը հավատացյալ եք համարում, պիտի գաք իմ տունը մնաք։ Տարավ իր տուն եւ առաքյալները օրեր մնացին, որոշ ժամանակ մնացին Լիդիայի տանը։ Սա էլ հավատքի գործ էր, ոչ միայն հավատք, հավատքը գործերով վավերացվեց։ Ռահաբին դառնանք, սիրելիները, Ռահաբը հեթանոս էր, ինչպես նաև իր հայրական ամբողջ տունը հեթանոսներ էին, եւ իրենց հավատքը գործնականում հաստատեցին։ Եվ այդ մասին տեսնում ենք նրանց փրկության դեպքը, եւ ինչպես նրանք ազատագրվեցին եւ ողջ մնացին, սա նրանց հավատքի արդյունքում տեղի ունեցավ։ Իսրայելի ազգաբանության մեջ այս կինը կարևոր եւ հիշարժան տեղ զբաղեցրեց Քրիստոսի ազգաբանության մեջ։ Ինչ մեծ պատիվ էր սա, ինչ զարմանալի էր սա, ով կարող է պատկերացնել, որ ամբարոյականը Քրիստոսի ազգաբանության մեջ կարևոր դիրք եւ կարևոր տեղ զբաղեցնի։ Կարող եք համեմատել Մատթեոսի ավետարան առաջին գլուխ 5-րդ համարում, այն կան օրհնյալ կանանցից մեկն է, որ ազգաբանության մեջ տեղ գտավ, ով ամուսնացավ Հուդայի ցեղից պատվավոր մի մարդու հետ, Սաղմոն անունով մի մարդու հետ։ Եվ կարող եք կարդալ առաջին մնացորդած երկրորդ գլուխ 10-11 համարները, որտեղ հիշվում է Սաղմոնի անունը, եւ վերջինս Սաղմոնը, այսինքն Ռահաբի ամուսինը, շատերը եւ պատմաբաններն էլ համարում են, որ այս երկու լրտեսներից մեկն է եղել։ Փաստն այն է, որ քիչ էր, որ հեթանոս էր այս կինը, այն էլ ամբարոյական էր, բայց Աստված նրա մեջ կարևոր արժեք տեսավ՝ հավատք, ճշմարիտ հավատք, որ գործերով արտահայտվեց։ Նրա հավատարմությունն ու հավատքի աշխատանքը եւ պատգամավորներին խաղաղությամբ իր տունը տարավ, թաքցրեց նրանց եւ խաղաղությամբ արձակեց, եւ այդ տան մեջ փրկություն եղավ, եւ Քրիստոսի ազգաբանության մեջ կարևոր տեղ զբաղեցրեց Ռահաբը, վերջինս հանդիսանալով Դավիթ թագավորի նախամայրը։ Մի քանի համարներ կարող եմ ձեր առջև բերել։ Մատթեոս առաջին գլուխ 5 համար, ինչպես ասացի, Ռութա գրքի 4-րդ գլուխ 18-ից 22 համար, եւ երբ որ նայում ենք Ռահաբ, որ Սաղմոնի հետ ամուսնացավ, նրանք ունեցան Բոոսին, նրանց զավակը Բոոսն էր, ով ամուսնացավ Ռութի հետ, զավակ ունեցան, անունը դրեցին Օվբեդ, Օվբեդն էլ ծնեց Դավիթ թագավորի հորը Հեսեին, այնուհետև Դավիթ, եւ այսպես ազգաբանությունը շարունակվեց։ Զարմանալի Աստծո գործը, սա Աստծո ձեռագիրն էր, մարդկային ոչ մի բան չկար։ Եվ Հակոբից, այսինքն Իսրայելից մինչև Սաղմոնը, Բոոսի հայրը,
7 սերունդ են քաշվում։ Եվ զարմանալի է այս ցանկ, այս ցուցակը, սա անհնար է մարդկորեն դասավորել, որքան զարմանալի, որքան ներդաշնակ է, որ կարող ենք տեսնել ամբողջ Աստվածաշնչում Աստծո ձեռագիրը նաև մարդկության պատմության մեջ։ Հեթանոսները տեղ գտան Աստծո ժառանգության մեջ, ինչպես որ եկեղեցին որպես Աստծո ժառանգություն կազմավորվեց հեթանոսներից Պենտեկոստեի օրվանից սկսված։ Նայեցեք, մենք նույնպես ժառանգություն ստացանք հետևելով նրա նախասահմանված ծրագրին, որ ամեն բան հաջողեցնում է իր կամքի խորհրդի համաձայն, գրում է Պողոս Առաքյալը Եփեսացիներին առաջին գլուխ 11 համարի մեջ, և մենք էլ ժառանգություն ստացանք։ Կամ հիշենք Պողոսի վերջին խոսքերը, երբ որ պետք է գնար Երուսաղեմ և այլևս նրա երեսը պիտի չտեսնեին, և իր հրաժեշտից առաջ գործ կարակելոց 20-րդ գլուխ 32-րդ խոսքում կարդում ենք հետևյալը, ասում է, և հիմա եղբայրներ, ձեզ հանձնում եմ Աստծուն և նրա շնորած խոսքին, որ կարող է շինելու և բոլոր սրբվածների հետ ձեզ ժառանգություն տալու, ժառանգություն տալու։ Մենք էլ այդ ժառանգության մեջ բաժին ունենք Տիրոջ շնորհքով։ Եվ կրկին, և դրա համար նա նոր ուխտի միջնորդ է, գրում է Եբրայեց գրքի հեղինակը, քանի որ իր մահը առաջին ուխտի ժամանակ գործված հանցանքների քավության համար եղավ, որպեսի կանչվածները հավիտենական ժառանգության խոստումը ստանան, հավիտենական ժառանգության, ոչ թե անցողիկ, հավիտենական ժառանգության խոստումը ստանան, Եբրայեցիներին 9:15 համար։ Կամ հիշենք Պետրոս Առաքյալի խոսքը, որ հույսի և կենդանի հույսի մասին խոսելով ասում է առաջին Պետրոս առաջին գլուխ 4-րդ համար. «Այն անյեղծ և անթարամ ժառանգության համար, որ երկնքում պահված է ձեզ համար»։ Ուրեմն մեզ հավատացյալներից ժառանգություն է խոստացված, որ երկնքում է պահված է ձեզ համար, և դա չի անցնում, հավիտենական ժառանգություն է։ Այս մի քանի օրինակները մենք կարդացինք, բայց ամբողջ Աստծո խոսքի մեջ այս հավիտենական ժառանգության մասին շատ համարներ կան։ Քանանի երկիր, Գադ և Մեղր բխող երկիրը, այս բարի երկիրը, որ Աստված խոստացավ Աբրահամից և մինչև Իսրայելի որդիներին այդ ժառանգությունը տվեց, այն այլաբանորեն քրիստոնեական կյանքն է խորհրդանշում, այն էլ հաղթական կյանքը։ Եվ հաղթական կյանքը, սիրելներ, մենք չենք կարող առանց Քրիստոսի ապրել, առանց Տիրոջ ներկայության մենք քրիստոնեական հաղթական կյանք չենք կարող ապրել։ Տերն է մեր մեջ ապրում, որպեսզի մենք կարողանանք հաղթական կյանք ապրել, քանի որ այն Աստծուց տրված ժառանգություն է, այնտեղ պետք է հավատքով ժառանգեին և ապրեին Իսրայելի որդիները, ինչպես Քրիստոսի մեջ հավատացյալները, հավատացողներս, որ հավատքով ենք ժառանգում, սա մեր արժանիքներից կախյալ չի, մեր իմաստությունից, մեր բարությունից կամ մեր արդարությունից կախված չի, սա Աստծո շնորհքն է, որ հասավ, ժառանգությունը տրված է, միայն պետք է հավատքով վերցնեին, ինչպես երկիր ասաց, որտեղ որ ձեր ոտքի ներբանները դնեք, ձեզ եմ տալիս, ձեզ եմ տվել արդեն, միայն մնում է վերցնեք։ Եվ Ռահաբ պոռնիկն էլ այդ մասին վկայեց, հաստատեց ասելով, քանի որ այս երկիրը ձեր Աստվածը ձեզ է տվել, ոչ թե պիտի տա, արդեն տվել է, հիմա մինչ հորդանան գետը հասնելը, մինչ հորդանան գետը հասնելը, մի քանի ուշագրավ հանգամանքներ դիտարկենք, կամ երկու կարևոր հանգամանքներ դիտարկենք, որոնք վերաբերվում են Երիքովում ապրող այս ընտանիքին, այսինքն Ռահաբը և իր հայրական տունը։ Ինչ պայման կնքեցին լրտեսները Ռահաբի հետ։ Այն էր, որ փրկվելու համար, ազատագրվելու համար Ռահաբը և իր ամբողջ հոր տունը, որոնց համար աղաչեց, խնդրեց Ռահաբը, որ խնայեն, փրկվեն, առաջին հերթին նրանք պետք է տան մեջ մնային, դուրս չգային տանից, և որպես նշան պատուհանից այդ կարմիր պարանը պիտի կախեին, որպես նշան, որով էլ պետք է ազատվեին, իջնեին այդ պարանով, պարի սպից, ինչպես որ այս երկու լրտեսներն էլ փախան գնացին այդ պարանի միջոցով։ Որտեղ որ մենք կանգ առանք, սիրելիներ, եկեք ընթերցենք մի քանի համարներ, ուրեմն 2-րդ գլուխ 12-րդ համարից շարունակենք կարդալ, հա՞,
Հեսու երկրորդ գլուխ 12-րդ համարից եմ կարդում։ Ուստի հիմա աղաչում եմ Տիրոջով, այսինքն սա Ռահաբի խոսքերն են, ուստի հիմա աղաչում եմ Տիրոջով, երթվեք, որ ձեզ բարություն ցույց տալուս համար դուք էլ իմ հոր տան հանդեպ բարի կգտնվեք և ինձ մի վստահության նշան կտաք, որ կփրկեք հորս, մորս, եղբայրներիս, քույրերիս և այն ամենը, ինչ ունեն նրանք, և մեր անձերը մահվանից կազատեք։ Նայեցեք ինչ մեծ ազգություն, ինչ մեծ տուն է ներկայացնում, հա, ամբողջ իր ազգաբանությունը, քույրեր, եղբայրներ, հայր, մայր, իրենց զավակներով վստահ են, պիտի փրկեք, խոստում տվեք, որ մեզի կազատեք, ասում է։ Եվ մարդիկ պատասխանեցին նրան, մեր կյանքը ձեր կյանքերի փոխարեն, եթե այս մեր գործը չհայտնեք, երբ Տեր այս երկիրը տամեզ, քո հանդեպ ողորմած և հավատարիմ կլինեք։ Այդ ժամանակ նրանց պարանով ցած իջեցրեց պատուհանից, քանի որ նրա տունը Բերթի պարիսպի մեջ էր, ու ինքը պարիսպի մեջ էր բնակվում։ Եվ ասաց նրանց, գնացեք լերը, որ հետապնդողները ձեզ չհանդիպեն, ու երեք օր թաքնվեք այնտեղ, միչև ձեզ հետապնդողները վերադառնան, դրանից հետո գնացեք ձեր ճանապարով։ Եվ մարդիկ նրան ասացին, մենք անպարտ կլինենք այն երթումից, որով մեզ երթվեցրիր, երբ մտնենք այս երկիրը, այս կարմիր պարանը կապիր պատուհանից, որտեղից մեզ իջեցրեցրիր, և քո տան մեջ հավաքիր հորդ, մորդ, եղբայրներիդ, և քո հոր ամբողջ տունը, քո մոտ այս տան մեջ հավաքիր։ Բայց եթե որևէ մեկը քո տան դռնից դուրս ելնի, նրա այրունը թող իր գլխի վրա լինի, մենք մեղավոր չենք լինի, իսկ ով քեզ հետ լինի այս տան մեջ, եթե որևէ ձերկ դիպչի նրան, նրա այրունը մեր գլխի վրա թող լինի, և եթե դու մեր այս գործը որևէ մեկին հայտնես, քո մեզ երթվեցված երթումից մենք ազատ կլինենք։ Կինն ասաց, թող ձեր ասացի պես լինի, ուղարկեց նրանց, և նրանք գնացին, այն կարմիր պարանը կապեց պատուհանից։ Ամեն։ Ես միջև 21-րդ համարը ընթերցեցի, դուք կարող եք այս շափազանց հետաքրքիր և կարևոր պատմությունը ձեր անձնական ընթերցանության մեջ ընթերցեք։ Առաջին հերթին պայմանը ինչ էր, երկու պայման առնվազը տենում ենք, չէ՞, որ լրտեսների հետ Ռահաբը ունեցավ, լրտեսները ասեցին, պետք է տան մեջ մնան բոլորը, եթե մեկը տանից դուրս գա, մենք անպարտ ենք, պայմանը սա էր, բոլորը տան մեջ պետք է լինեն, երկրորդը կարմիր պարանը, չէ, այս երկու պայմանների մասին խոսենք և վերջացնենք այսօր։ Տան մեջ մնալը ինձ հիշեցնում է Իսրայելի որդիների առաջին զատկական ընթրիքը, որտեղ տեղի ունեցավ առաջին զատիկը իսրայելացիների, Եգիպտոսում, շատ ապրեցմագիր։ Առաջին զատիկը Եգիպտոսում եղավ, որ պետք է ամեն տուն գառնուկ վերցնեին, ըստ անդամների համեմատ, մորթեին, իրիկվադեմ և գառնուկը խորոված պիտի ուտեին ամբողջությամբ, իսկ գառան արյունը պետք է դրան սեմերի վրա քսեին, դրան դինքների վրա, նշանի համար, որով մահաբեր հրեշտակը պիտի անցներ ամբողջ Եգիպտոսով, որտեղ արյունը չլիներ, այդ տան անդրանիկները պետք է մերցներ, բայց արյունը տեսնելով պիտի անցներ խնայելու նպատակով, դրա համար կոչվեց փասեղ, այսինքն անցնել, փրկվելու համար, փրկելու և խնայելու համար, այսինքն պետք ազատագրվեին նրանք, ովքեր իրենց դռների վրա արյան նշան ունեին։ Եվ ամեն տուն, ամեն իսրայելացի այս բանը պիտի աներ։ Գիտեք, այս պատմությունը, առաջին զատկական պատմությունը, գարան մորթվելը, արյան սրսկումը և այլն, շատերը գրեթե միայն գարան վրա են կենտրոնանում կամ արյան վրա են կենտրոնանում, բայց ոչ թե այն մի կարևոր հանգամանք էլ կար, որ պետք է բոլորը տան մեջ լինեին, տանից դուրս չգային։ Կարդացեք Ելից 12-րդ գլուխ 46 համարը, ես կկարդամ, այս մեկ համարը շատ ուշագրավ է, ուրեմն Ելից 12-րդ գլուխ 46 խոսք, մեկ տան մեջ պետք է ուտվի տնից դուրս չհանես այն մսից և դրան ոչ մի ոսկորը չկոտրեք, և ամբողջ Իսրայելը, ամբողջ Իսրայելի համայնքը թող այսպես անի,
Եվ կարդացեք ամբողջ 12-րդ գլուխը զատկական պատրաստականության ընթրիքի մասին է գրված, եւ տանից պետք է ոչ մեկը չբացակայեր։ Տան մեջ մնացողները պիտի փրկվեին։ Տան մեջ մնալու պայման ինձ կրկին հավատքի մասին է հիշեցնում, մեկ ընտանիքի մասին է հիշեցնում, քավության ներքո մեկ ժողովրդի մասին, եկեղեցու մասին, ովքեր հավատքով սպասում են իրենց փրկչին եւ իրենց փրկությանը։ Որքան կարևոր է ամբողջ տան փրկությունը, ընտանեկան փրկությունը ինչքան կարևոր է։ Էգոիստություն չի քրիստոնյական կյանքը։ Ամեն հավատացյալ իր ընտանիքի անդամների մասին պետք է մտածի, իր տան փրկության մասին պետք է մտածի։ Ֆիլիպեի մեջ մենք բանտապետի օրինակը բերեցինք, որ իր հավատքը գործերով հաստեց եւ հաստատեց, գրված է, որ իր տունը փրկվեց, իր ամբողջ տունը փրկվեցին։ Տիրանավաճառ Լիդիայի օրինակը բերեցինք, դարձյալ գրված է, որ իր տունը փրկվեց, իր հայրական տունը, Ռահաբի տունը փրկվեց։ Հիշենք Նոյը իր որդիներով, իր կնոջ հետ, իր հարսներով, իր ամբողջ տունը փրկվեցին։ Տապանի մեջ էին, տապանից դուրս չէին։ Եվ Աստված ուզում է, որպեսզի մենք մեր տապանի մեջ լինենք, Աստված ուզում է, որպեսզի մենք ընտանիքով փրկություն ժառանգենք։ Հիշենք կրկին Եգիպտոսում կատարվածը։ Երբ Աստված սկսեց հարվածել 10 պատուհասներով, հարվածեց ամբողջ Եգիպտոսը նրանց կրապաշտության համար, անաստվածության համար, չարության համար, եւ Փարավոնը չէր ուզում ազատ արձակել Իսրայելի որդիներին, դրա համար հարվածում էր։ Գիտենք ինչքան պատուհասեց՝ գորտերով, արյունով, անդրանիկների մահով, ճանճերով, մորեխներով, եւ սարսափելի վիճակ էր, ավերված էր ամբողջ քաղաքը։ Եվ ասում էր՝ բաց թող իմ ժողովրդին, որպեսզի գնան Եհովան պաշտեն անապատի մեջ։ Եվ ամբողջ երկիրը ավերեց Աստված, եւ Փարավոնի խորհրդականները եկան Փարավոնի մոտ եւ ասացին. «Այս ինչ ես անում, բաց թող այս ժողովուրդը թող գնան»։ Ամբողջ երկիրը տակնու վրա արվեց։ Եվ այս մարդկանց պատճառով կարծես այս մարդիկ մեզից զուգակի մեջ են բռնել։ Ազատ արձակիր թող գնան, բայց Փարավոնը չէր ուզում գնար։ Եվ ինչ էր հերթական պատուհասից հետո կանչեց Ահարոնին եւ Մովսեսին, եւ ինչ ասաց։ Ասաց. «Ուզում եք գնալ ձեր տերը պաշտեք, այս երկրի մեջ պաշտեցեք, Եգիպտոսում պաշտեք Տիրոջը»։ Բայց Ահարոնը ընդդիմացավ, ասաց. «Ոչ երբեք. Չլինի, թե մեր ազգակիցները մեզի քարկոծելով սպանեն, որովհետև այս գարշելի երկրի մեջ, այս անաստվածների մեջ, այս կուրքերի մեջ ինչպես կարող ենք Սուրբ Աստծուն պաշտել։ Պետք է մենք երեք օրվա ճանապարհ գնանք»։ «Լավ», ասեց։ «Գնացեք»։ Երկրորդ անգամ ասեց. «Գնացեք, բայց շատ հեռու չգնաք, մոտիկ եղեք»։ Ասեց. «Չէ»։ Մովսես ասեց. «Մեր Աստված պատվիրել է մեզի, որ երեք օրվա ճանապարհ անցնենք և Եհովային պետք է պաշտենք անապատի մեջ, հերու պետք է լինենք»։ Նայեցեք Սատանան և չարը, որովհետև Փարավոնը Սատանայի մարմնացումն է, չի ուզում, որ իր ժողովուրդը առանձնանա աշխարից, մեկ ընտանիքի պես Տիրոջը պաշտեն։ Պաշտեք, բայց աշխարից մի հեռացեք, աշխարի մեջ եղեք, աշխարային կերպերով պաշտեք, հա՞, կամ ոչ հերու, համ հոգևոր կյանք ապրեք, համ աշխարհից չտարբերվեք ձեր պաշտամունքով, ձեր ապրվելիք կյանքով եւ այլն։ Նման լինեք, մոտ լինեք աշխարհին։ Բայց Աստծո եկեղեցին, Աստծո ժողովուրդը աշխարհից դուրս կանչվածների ժողովուրդն է, դուրս կանչվածների հավաքն է։ Սա եկեղեցի նշանակությունը։ Եվ վերջին ինչ ասեց, լավ ասեց, գնացեք, բայց միայն այր մարդիկ թող գնան, ձեր կանայք թող երեխաները թող մնան այստեղ։ Ելից 8-րդ գլուխ 25-ից 28 համարները կարող եք տեսնել։ Ուրեմ կամաց կամաց կարծես թե թողում է, բայց վերջը ասեց գնացեք, բայց այր մարդկանցով գնացեք, քանի որ դուք այդպես եք ուզում, տղամարդկանցով ձեր տերը պաշտեք, կանայք, երեխաներ եւ մնացածը թող մնան այստեղ։ Բայց Մովսես ասեց. «Ոչ, մեր կանայք, մեր ծերերը, մեր զավակները, բոլորս պետք է դուրս գանք»։ Եվ սա քիչ է, դու պետք է մեզի զոհի համար անասուններ տաս, կենթանիներ տաս, որպեսի Եհովային զոհ մատուցենք անապատի մեջ։ Եվ կողոպտեցին գրված է Եգիպտոսը, դուրս եկան, արծաթը ոսկին վերցրեցին, անասուններ վերցրեցին, և Աստված այնպես արեց, որ թեպետ սիրտը կարծրացած էր, կարծրացրել էր Եգիպտոսի Փարավոնի սիրտը, բայց բաց թողեց նրանց, քանի որ մեծ պատուհասով հարված է Եգիպտոսը։ Ինչ ենք տեսնում այստեղ, սիրելիներ։ Տեսնում ենք, որ Սատանան ամեն գնով փորձում է արգելել Աստծո ժողովրդի ազատագրությունը։
պաշտամունքը, նա ուզում է պարակտել, կիսել, ընտանիքները, բաժանումներ բերել, լավ տղամարդկանցով պաշտեք, կանայք թող չգան, զավակները թող չգան, բայց Աստված ուզում է ամբողջ ընտանիքը լինի, թե ժողովրդով, թե ընտանիքով, եկեղեցի է ուզում տեսնել, որ կազմված է ընտանիքներից, սիրելիներ, տան մեջ լինի փրկություն, թե եկեղեցական հավաքի մեջ, որպեսի ամբողջ ընտանիքով տիրոջը երկրպագեն, թե անհատական, մեր ընտանեկան կյանքի մեջ մենք ընտանիքով տիրոջը պաշտենք, ինչպես Հեսուն ասաց, Եսվա 24-րդ գլխում ենք կարդում, ես և իմ տունը Եհովան պետի պաշտենք, ոչ թե մենակ ես, ոչ թե մենակ դու, այլ ես և իմ ամբողջ տունը, Տերը ուզում է մեր զավակներով, մեր ընտանիքի բոլոր անդամներով ամբողջ տունը փրկվի և ազատագրվի, սա է Աստծո կամքը, ելի 10-րդ գլուխ 8-11 համարները կարող ենք տեսնել այս երկխոսությունը Մովսեսի, Ահարոնի և Փարավոնի միջև. Մենք բոլորս պիտի Տերը պաշտենք, մենք միատեղ հավաքվող ժողովուրդ ենք, մենք ընտանիքը գնահատող ժողովուրդ ենք, Եփեսացիներին գրված նամակում առաքյալը գրում է, Եփեսացի 3-րդ գլխում, որպեսի բոլոր սուրբերի հետ միասին հասկանաք, ինչ է լայնություն, բարձություն և այլն, և հասկանաք Քրիստոսի սերը և այլն, որպեսի միաբանությամբ երկրպագենք մեր տիրոջը, ով խավարից մեզ իր սքանչելի լույսին կանչեց, ով կյանքեր փոխող Աստված է, բայց ես իմ տունը Եհովան պիտի պաշտենք. Կարմիր պարանի մասին էլ շատ չենք խոսելու, որովհետև կարմիր պարանի մասին մեկնաբանելու կարիքը չկա, այդ արդեն խորհուրդն է Տեր Իսուս Քրիստոսի փրկագործության, արյան նշանակությունն է կարմիրը, զարմանալի է, ուրիշ գույն չասեց, կարմիր պարանը պետք է կապես, այդքան գույների մեջ կարմիր պետք է լինի, այդքան ճանապարհների մեջ մեկ ճանապարհ կա, Հիսուս Քրիստոսն է ճանապարհը, փրկության և ազատագրման ճանապարհը Տեր Իսուս Քրիստոսն է, և զարմանալի է, այդ ճանապարհով էլ, այդ կարմիր պարանով այդ երկու լրտեսները փրկվեցին և փախան, գնացին, իրենց բանակին միացան, ովքեր հրյա են, ասել է թե հրյա, թե հեթանոսներ Հիսուս Քրիստոսի միջոցով են փրկություն գտնում, ճամփան մեկ է, ազատագրման ելքը մեկ է, Ռահաբի տունը այդ պարանով փրկվեցին, որ տեսնում ենք Հեսվա 6-րդ գլխում, տեսնում ենք հին կտակարանյան պատմություն է սա, սակայն այն ցույց է տալիս Աստծո փրկության ուղին, այն խոսում է հավատքով փրկության մասին, այն խոսում է հավատքը գործերով հաստատելու մասին, քավության, խոստման, ժառանգության, տեսնում եք ամբողջությամբ քրիստոնեական կյանքի վերաբերյալ է, հին կտակարանյան պատմություն է, բայց արդիական է մեզ է վերաբերվում, որ կարևոր դասեր ենք վերցնում այստեղ, ճշմարտություններ ենք տեսնում, որոնք մեզ համար օրհնություն են, և եկեք այստեղ կանգ առնենք, մեր ժամանակը արդեն անցավ, որպեսի աղոթքի պահ ունենանք, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի Սուրբ Խոսքը,